Արմենիան Հայաստանի պետական հեռուստական երկու հերթական թողարկում է փարաբսեզի։ Գա երկու հայկական պետություն՝ Գիլերմո Քարամանյան, մաս առաջին։ Նախնյալ ճարանգություն՝ Լորանս Էրոն։ Միջազգային ազիաները փակվին դեմ արևելյան Հայաստանի քաղաքներին հրաժարվում են ամերիկանների վնաս կհասցնեն։ Հայաստանը եւ Եմեն Արցախը հաթափում են երկ քորակյուրով համաժողով Բրյուսելի ազատ համասարանի մեջ։ Հայկական ինքնություն՝ իսլամացած հայեր։ Ֆրգժանի Սուրբ Ամենափրկիչը գեղեցին ադրբեջանական պրոպագանդային թիրախը։ Գա երկու հայկական պետություն ներկայիս եւ ավերջանաչված միջազգային իրավունքով այս հոդվածով հայ ընթերցողներու նախկդեղեկացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Դիգին Լիդիա Մարգոսյան վերջերս ինձ նշանակած Արգենտինայի Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան։ Սա մեծ պատիվ է ինձ եւ իմ ընտանիքիս համար, այս նշանակումը պատմական, որովհետեւ ես մեծ սիրելի պետության առաջին թեսպանն եմ։ Ես պարտավորված կզգամ, որ պարտավորեցնեմ ամբողջ միջազգային հանրությանը հարգելու մեր պետությունը, մեր պատմությունը։ Հետևելով վերջերս Երևանի մեջ արված եւ ամբողջ աշխարհի մամուլի կողմեն ստացված հրապարակային հայտարարություններուն, որոնք ցկտեն ժխտիլ Հայաստանի դարձքային ամբողջականությունը, լալ Հայաստանի Հանրապետության 29800 կիլոմետր քառակուսի տարածքին այն կողմ, ես գհամարեմ, որ անհրաժեշտ է գառուցել դեսլակային հայցակրակային հստակությունը, ցնի ճշգրիտ հասկանալու համար հայացքի պատմական իրավական եւ դարձքային իրականությունը, եւ ադմիսով կարողանանք ճիշտ չափորոշել մեզյան հասկանալի թվացող այս հայտարարությունները, հատուկ համապատասխան համադեքսը տեղավորելու համար։ Հոդվածի նշանակությունը կնարկ կարդալվես Նամնա TV-ին գայքը։ Լրս Նամնա TV-ին ներկայացնել Լորանս Էրոյի փանաստեղծությունը՝ Նախնար ճառանգություն։ Դուք ստիպված չեք լավ շատ երկար սպասել դեսնելու համար ապշեցուցիչ արդյունքը։ Նոր օկուպանտների հստակ մտադրությունները կապված այս բարերու հետ, անկան հաճախ կարաստանը հազարամյակներու ընթացքը, ովքեր իրար հաջորդեցին հակական հողին մեջ, բոլոր անոնք, ովքեր իրենց ձեռքերով եւ իրենց արվեստով եւ իրենց խաղապարներով ցանկ հաղորդեցին հողին, ազգահանանները, ազգիտնականները, այս նշանավոր մարդիկ։ Բանաստեղծության ամբողջական տարբերակը կրնա կարդալվես Նամնա TV-ին գայքը։ Խումբ իրավապաշտպանների միջազգային փորձագետներ հայտարարություններ տարածած նշելով, որ միջազգային ազիաներ փակվին դեմ Արևելյան Հայաստանի քաղաքներին հրաժարում ամերիկանների վնաս կհասցնեն Հայաստանին ու հայ ժողովրդին։ Հայտարարությունը շեշտադրած են քանի մը գեդեր։ Իշխանության փարձագույն մակարդակ կարող այդ հայտարարությունները բացարձակապես անթույլատրելի են։ Փակվին դեմ քաղաքներին ունին Հայաստանի ու Արցախի հայերու եւ առասարակ հայ ժողովրդի իրավունքներու խախտումներու համար միջազգային պատասխանատվություն ապահովելու ռազմավարականը պատակ։ Ադրոնական փոխարինելի միջոցները մեր հավաքական ու հատական իրավունքներու պաշտպանության եւ միջազգային արդարադատության համար։ Առանց միջազգային արդարադատության հնարավոր չէ հասնել գայուն ու դեպական խաղաղության, ինչպես նաեւ գանխել ադրբեջանական անոր ոտնձգություններն արդեն ուղիղ կերպով Հայաստանի եւ անոր ժողովրդի դեմ։ Հայաստանի ինքնիշխանդարացնելու փռնազացման ձևով ու այլ հանցանքներով։ Միջազգային ազիաներու մեջ արկայած գործընթացները անժեշտ են քայլերը նաև Արցախի ժողովրդի դեմ հանցագործություններու քննության ու հավաքական իրավունքներու պաշտպանության համար։ Ադրոն կարևորագույն նշանակություն ունին Արցախի ժողովրդի հավաքական վերադարձի, Արցախին մեջ հոգևոր մշակութային ժառանգության, հանրային մասնավոր ձեպականության, պաշտպանության եւ վերադարձին յետ գանտեղ միջազգային պաշտպանության մեխանիզմներու իրաշխավորմամբ ու անվտանգ արժանապատիվ կյանքի ապահովման հարցերով։ Այս հայտարարությունն ու պատասխան կրնակ նշելի, որ ներկայացված քանգատներով ու հայցերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության հաստատություն է ստացած միջազգային ազիաներու մեջ պաշտպանելու ադրբեջանական հանցագործություններու հետևանքով դժվարացնելու իրավունքները, աթիվը բնիդեղ համված արցախայության քույքային եւ այլ իրավունքները։ Դրա արդյունքում արդիք ծեծ է մնացած միջազգային թատական ազիաները անհատական քանգատներ ներկայացնել են։ Արևմտյան Հայաստանը գշահնագեր պայքարը հանուն Արցախի եւ միասնական Հայաստանի։ Բրյուսելի ազատ համասարանի մեջ տեղի ունեցավ Հայաստան-Եվրոպական միություն Արցախի հաթափում են յետ խորաքիրով համաժողով, որը կազմակերպված է Նաիրա միության եւ Բրյուսելի ազատ համասարանի մագի համայնքին չանքերով։ Համաժողովի փանախոսն էլ Պելկիո մեջ Արևելյան Հայաստանի արտակարգ եւ լիազոր թեսպան Եվրոպական միության մեջ մշտական ներկայացուցիչ Տիգրան Փալայան։ Թեսպան ուսանողների ներկայացուց 1988-ին 2023-ի ու ընթացքը տեղ ունեցած զարգացումները Արցախի պատմությունն իր բոլոր շերտերով շարժում պատերազմներ եւ փանակցություններ։ Թեսպան աթարցավ նաեւ Արևմտյան Հայաստանի եւ Փակու միջև խաղաղության գործընթաց Հայաստանի դեսագետներուն Եվրոպական միության դեկոմ հարաբերություններուն համագործակցության խորացման ու ապագա համատեղ ծրագիրներում։ Ներկա ուսանողների շատերն հետաքրքիրեն իմանալ Արևելյան Հայաստանի Եվրոպական միության անդամակցության հնարավոր տեղնացությունը։ Տիգրան Փալյան իր պատասխաններում շեշտեց Արևելյան Հայաստանը պատրաստ է Եվրոպական միության մոտնալ այնքան, որքան Եվրոպական միություն պատրաստ է ատնել։
Թուրքական հայկական ինքնության ընկալումները գազդեն Համշենի ինքնության վրա։ Արեստական Թուրքիայի հիմնադրումը առ այսօր թուրքական ինքնության բավարարության մշտապես քննարկման առարկա է եղած, որովհետև սկզբունքային պրագմատիկ փոփոխությունները մշտապես իրար են խառնված։ Ժամանակակից ժամանակի դար տեղ են գրաված։ Այս պետք է բացատրել այն հանգամանքը, որ կայսրական մնացորդ հասարակությունները ճանաչած են իշխող դարին վրա հենվող ազգային ինքնություն ստեղծել։ Ժամանակ առ ժամանակ Օսման անգասութենը մնացած մուսուլմանների վրա է շեշտը թրված, կարելի է ասել, որ ժամանակ առ ժամանակ ճանաքայելի և ազգային ազատագրական պատերազմի ետք տարբեր էթնիկ և գրոնական ինքնություն ունեցող հասարակության բոլոր դարերում միավորելով փորձած են ստեղծել ժամանակակից թուրք ազգը, որը որևէ ազգություն չունի։ Սակայն գտեցնանք, որ դասնյակ ազգագիտությունները, որոնք դարիքով ավելի մեծ են, քան հանրապետությունը, նախագահականի քերպի աստղերը, արտաքին թուրքերի վերաբերյալ օրենսդրությունը, բնիկներու դպրոցին մեջ ազգությամբ թուրք ուսուցչի պարտադիր ներկայացում և նման շարք մի կիրառումներ ցույց կտան, որ թուրքական ինքնությունը միաժամանակ նաև էթնիկ հողում ունի։ Հետևաբար շատ հանգիստ կռնան գսել, որ հանրապետության բնիկներու վերաբերյալ քաղաքականության տալով նաև իսլամական երանգ նորածքում կստեղծեցին արտահայտություն պրագմատիկ է։ Դեղամների փոփոխությամբ դաբեր լեզուների և հարբաների վրա կործադրված նշումները և լրացված պաշտոնական կրթության միավորված պրագմատիկ արտահայտություններու արդյունքը դաբեր էթնիկ ինքնություն ունեցող մարդիկ ծեցին իրենց թուրք անվանել։ Բնազատված Արևմտյան Հայաստանի մեջ բնակող բոլոր էթնիկ խումբերում բնորոշ այս իրավիճակը կռնան գսել, որ շատ ավելի մեծ ազդեցություն է ունեցած համշեցիներու վրա։ Այս հայկական ինքնության վերաբերյալ ընկալումները ստեղծելու պատճառ կհանդիսանա։ Կռնան գսել, որ քրիստոնեությունը թե հայերու և թե մյուսներու համար հայկական ինքնության ամենակարևոր մաս կգազմե։ Համշեցիներու վերաբերյալ բազմաթիվ ոդմասների մեջ հայ գրողները գրոնափոխ եղած կամ ատքալին թիմելու ստիպված համշեցիներուն կբնորոշեն դա աճկացած, թեև հայերեն կխոսին, կպահպանեն հայկական ամատույթները։ Նման ձևով հատիգի մշակույթի ուսումնասիրության բախմամամիության թիմադետին Էջին ինքնության քննարկումներու ատեն կարելի հանդիպել բազմաթիվ մեկնաբանություններու, թե հայերը երբեք չեն հրաժարված քրիստոնեութենե, հայոսած է քրիստոնյա, համշեցիները մուսուլման են, հետևաբար թուրք են և այլն։ Էթնոսի տեսանկյունից ոչ թուրք, մուսուլման և ճակատագրի բերումով նույն հողին վրա բնակվող անհատական փաթեթավոր թուրքական ինքնությունը, ինչպես նաև նախկին հայկական ինքնությունը, որ թուրք կթողնե անոնց, ովքեր քրիստոնյա չեն, կարևորություն ունեցած համշեցուն ինքնության ձևավորման վրա։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանություն պատճառ է դարձած ոչ միայն 2 միլիոն հայերու փնաչնչման, հազարավորներու փռն իսլամացման, այլև անձնական վտանգական բազմաթիվ ողբերգություններու։ Ինքնապահպանման ապրելու փնազդը հայերու մղած է նաև անհավանական քայլերում։ Բազմաթիվ օրինակները մեկն է Էրմենի Վարդու Աշտիրը, թանունը գրող հայկական քերդաստանի պատմությունը, որը գրծած է վերարպրի ծանրագույն պայմաններում և որուքոյության փաստն անգամ տասնամյակներ շարունակ հայտնի չէ եղած հայերու դեմ իրականացված ցեղասպանության ադենաքսորված և նաև չիզրեկավարի մեջ բնակող հայկական Վարդու ցեղախումբը, որը բազմամարդ և հարուստ է եղած։ Ճանապարհին հարձակման ենթարկելով ցեղախումբի 5 ընտանիքներ են փախչել և ապաստանք գտնեն հայտնի Ջուդի Սարին վրա։ Ընտանիքները մեկը կոչված է Մալավարթո, այսինքն Վարթոյի տուն։ Լեռան վրա ապաստանած ցեղախումբ ոչ 25 տարի արտաքին աշխարհի մեկուսացած ապրած է հոն, տեղակցելով թե ադարներն ինչեր են կատարված Արևմտյան Հայաստանի և ընդհանրապես աշխարհին մեջ։ Անգամ չեն իմացած, որ փլուզված Օսմանյան գասության փոխարեն ցավորված է արեստական Թուրքիա հանրապետությունը։ Ցեղախումբը զբաղված է անհասնապահությամբ, բազմացած է բացառապես ներքին ամուսնություններով։ Ցեղասպանցոնի շուրջ 3 տասնամյակ ետք միահնակական ցեղախումբը համարձակված է իշխան սարերեն և ականատեսելով, որ իրենց նախկին հողերում դիրացած են քուրդերը։ Փակվիկ Թիմայի TV հեռուստալիքով 08 մարտ ցադրվեցավ դեսանյութը, որը նկարահանված է օկուպացված Ստեփանակերտ քաղաքին ԳԳԺ-ն թաղամասին մեջ։ Տեսանյութը կներկայացնի ԳԳԺ-ի մեջ գտնվող ավերակված Սուրբ Համենափրկիչ եկեղեցին։ Տեսանյութը վերագրված է որպես Խանքենդիի մեջ քանդված աղվանական հուշարձանները։ Տեսանյութական հաշկարոշական բնույթ ունի, ամիտված է ծառայելու Փակվիկ քարոշչամեքենան առաջ կճած հիմնական թեզին, որ հայերը հայկականացված են տեղի աղվանական եկեղեցիները։ Այս թեզն իհարկե նոր չէ, սակայն վերնագրենք տեսնանք, որի հայտ է եկած մեկ այլ վտանգավոր խոսույթ այն է, որ հայերի իբրև նաև քանդած են աղվանական հուշարձանները։ Այս տեսանյութը նաև սկսած են տարածել ադրբեջանական սոցցանցերում մեջ Խանքենդիին մեջ քանդված ու շնչացված աղվանական հուշարձանները վերդարությամբ։ Տեսանյութի մեջ չկա մի դերակատվություն ավերակներու մասին, անկախ հիմնավորում, թե երբ է քանդված հուշարձանը, ինչու են անվերակ։ Տեսանյութի մեջ ներգրավված ավերակները կգտնվին օգուպացված Ստեփանակերտի քաղաքի ԳԳԺ թաղամասն ու Փարցադի դեղավայրին վրա։ Համաձայն հուշարձանի պահպանության կոթին փաստաթուղթերու ավերակը գեղեցին կոչված է Սուրբ Համենափրկիչ։ Ժամանակակից Ստեփանակերտ քաղաքի վարչական սահմաններու կգտնվեին Վարանի ԳԳԺ փահլուլ ներքին շեն, Սողոմոնի շեն և այլ հայկական գյուղերը, որոնց մասին վկայություն են պահպանված 17 տարի նախկիններու մեջ։ Հոդվածի շարունակությունը կրնակ կալթալվես Ստամնյա TV-ին գայքը։ Նրա ավարտին կունկնտրինք բինգյոլ երգը լանտարինվայի խումբին կատարմամբ։ Մացեք, փարյավ։ Երբացի եղան, գարնան գանա։